ճիշտ ասած այդ այցելությունները հաճախ են լինում ու ամեն մի այցելություն ու ինչ որ ասենք իր գլխավոր նպատակը ունի, ու այս վերջի այցելությունները ոչ միայն այս այցելությունը իմ կարծիքով երկու գլխավոր խնդիրների են նվիրված. Առաջինը ամեն ինչ անել, որ ի վերջո կայանա մոտ ժամանակներս նախագահների միջև հանդիպումը, Հայաստանի և Ադրբեջանի նախագահների միջև հանդիպումը, այդ գլխավոր նպատակներից մեկը, բայց ոչ միայն այսօրվա, այս վերջի այցելության, այս հիմիկվա, նաև այս վերջի ժամանակվա այցելությունների գլխավոր նպատակը կազմակերպել հանդիպում երկու նախագահների միջև, Հայաստանի ու Ադրբեջանի նախագահների միջև. Երկրորդ նպատակը պարզ է թույլ չտալ, որ էլ ավելի վատանա իրավիճակը հայ ադրբեջանական սահմանում նոյեմբերյանի այդ շրջանների գոտում և Ղարաբաղը ադրբեջանական այդ շփման գծում, թույլ չտալ, որ շատ սրվի, այդտենց էլ լարված է պարբերաբար զոհեր, նաև քաղաքացիական զոհեր հայկական կողմից, պարզա, որ դա մեծ վտանգներ է առաջացնում ու ուրեմն այս գլխավոր նպատակները այդ երկուսը կան։ Բացի դրանից ես կարծում եմ, որ իրանք իրանց առջև կարևորագույն խնդիր են դրել հանդիպածնել Հայաստանի ու Ադրբեջանի նախագահին, ինչի համար գլխավոր նպատակը, որ մի անգամ էլ հստակեցնել այդ հավատարմությունը այդ երկու նախագաների, երկու երկրների մադրիդյան սկզբունքների նկատմամբ։ Դա շատ կարևոր էլեմենտ է, գիտեք ինչ, զրոյից սկսել շատ դժվար է, չէ, երկար ժամանակ ռեալ բանակցություններ չեն եղել, նույնիսկ հանդիպումներ եղել են պրեզիդենտների միջև, բայց ռեալ վերսկսում բանակցային պրոցեսի չի եղել, ու դա է պատճառը, որ կարծիքով իրանք շատ են ուզում, որ հանդիպում լինի, բայց միաժամանակ, որ նախագաները նորից, ասենք, այդ մադրիդյան սկզբունքները հիշեն, ինչ-որ դրականը ասեն, քանի որ բոլորը հասկանում են, որ մոտ ժամանակներս, ասենք, ակտիվ բանակցային պրոցես չի լինի։ Իսկ անդրադառնալով Ռուսաստանի ու Արևմուտքի հարաբերությունների, ասած ես, եթե այդ հարաբերությունները այլ կերպ դասավորվեն և հակամարտություն այսպես չլիներ, հնարավոր է, որ Ղարաբաղյան հակամարտության խնդիրն այլ լուծում ստանա։ Ну, ես կասեի այդպես, որ ավելի հավանական կլիներ, որ բանակցությունները կվերսկսվեին ու ավելի կոնստրուկտիվ ֆոնով կգնային։ Ինչու՞, քանի որ այդ գլխավոր դերակատարություն ունեցող Ղարաբաղի հարցում միջնորդները, Ռուսաստանը, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, ու ռեալ Ֆրանսիան, երբ որ ասում ենք, նկատի ունենք նաև Եվրոմիությունը, ակնհայտ է, եթե իրանց դիրքորոշումը մոտ բավական մոտիկ է իրար, եթե իրանք ավելի ակտիվ համագործակցում են, ակնհայտ է, որ իրանց դիրքորոշումը, միասնական դիրքորոշումը, պարզա դա կլինել լուրջ ուղերձ և Հայաստանի իշխանությունների և Ադրբեջանի, որ պետք է ինչ-որ բանի գան, չէ։ Մյուս կողմից այսօրվա իրավիճակում և Հայաստանում և Ադրբեջանում հասկանում են շատ լավ, որ հակասությունները այդպես խորն են այլ հարցերում, Ռուսաստանի և Արևմուտքի միջև այլ հարցերում այդքան խորն են, որ նույնիսկ եթե Ղարաբաղի հարցում այդքան խորը չեն, իրանց արձագանքը դա տալիս է։ Ուրեմն բոլորս հասկանում ենք, որ միասնական կոշտ ճնշող դիրքորոշում աշխարհից չի գա, որ ասենք ստիպեն մեզ արագ լուծել Ղարաբաղի հարցը կամ ինչ-որ բան, ու պարզ է, որ մենք էլ ադրբեջանցիների հետ ես չէի ասի, որ շատ պատրաստ ենք էլի փոխզիջումների, չեմ զգում, որ իրանց հասարակությունը պատրաստ է կամ իշխանությունները կամ մեր հասարակությունը պատրաստ է, ու ակնհայտ է, որ այս իրավիճակը բերում է նրան, որ էլ ավելի, ասենք, էլ ավելի քիչ շանս է մնում, որ լուծենք արագ այդ հարցը։ Շատ լավ, իսկ անդրադառնալով համաշխարհային շահերին, այստեղ Ղարաբաղյան խնդիրը որքանով է կարևոր համաշխարհային շահերի մեջ և արդյոք դրա առաջնայինությունից է կախված դրա լուծումը։ Դա համաշխարհային կոնտեքստով Ղարաբաղ հարցը շատ փոքր հարց է, ես դա չեմ ասում բացասական իմաստով, թող հայերը չնեղանան կամ ադրբեջանցիկ, այն հարցը չի, որը
ասենք ցնցում է աշխարհը, այո, Սիրիայի խնդիրը, Ուկրաինայի խնդիրը, այո, ցնցում են աշխարհը ու այո, լուրջ խոչընդոտ են կամ լուրջ մարտահրավեր են կայունության համար աշխարհի աշխարհի խաղի կանոնների համար, չէ՞, միջազգային խաղի կանոններ կան, այո, Սիրիայի եւ Ուկրաինայի խնդիրները, այո, կարող են բերել նույնիսկ միջազգային այդ խաղության այդ կառույցները կամ միջազգային խաղի կանոնները, դա պարզ է, դա վտանգավոր տենդենց է, բայց իրոք մեծ լուրջ խնդիրներ են այդ ֆոնի վրա. Ղարաբաղի խնդիրը, որը նո հասկանում ենք շատ կարևոր է, բայց այն ֆոնի վրա այդ երկու կոնֆլիկտների ես չեմ կարծում, որ Ղարաբաղը այդքան կարևոր է, որ ամբողջ աշխարհը հիմա քծվի Ղարաբաղի հարցը լուծելու համար։ Ձեր կարծիքով որքան է Ռուսաստանի շահագրգռվածությունը, հա, ձեռնամուխինել կարգավորմանը Ղարաբաղի հանգամանքից։ Նու այդ զենքի վաճառքը Ադրբիջանին ցույց է տալիս շատ բաներ։ Առաջինը ցույց է տալիս, որ այնուամենայնիվ Ռուսաստանը շահագրգռված չի, որ Ղարաբաղի հարցը առաջ լուծվի։ Ակնհայտ է, Ռուսաստանում հասկանում են, եթե գնում է ուժեղ միլիտարիզացիա մեր տարածաշրջանում ու դու էլ ավելի ուժեղացնում ես միլիտարիզացիան, հավանականությունը լուծման, խաղաղ լուծման կամ առաջ լուծման, չէ, քչանում է։ Ռուսաստանը դա հասկանում են ու ծախում են, այո, դա նաև բիզնես է, բայց ծախում են այն պատճառով, որ չեն էլ հավատում, չեն էլ ուզում, որ առաջ լուծվի, առաջ լուծվի։ Բացի դրանից ես կարծում եմ, որ նաև Ռուսաստանի քաղաքականության մեջ նստած է այն կոնցեպցիան, որ միայն այնտեղ, որտեղ որ կա ապակայունացում, ոչ կայուն իրավիճակ, ես այդպես կձևակերպեմ, միայն այնտեղ Ռուսաստանը կարող է ունենալ ազդեցություն։ Գիտեք, եթե երկիրը կայուն է, երկիրը զարգանում է կամ ռեգիոնը, ունեն հարաբերությունները Միացյալ Նահանգների, Չինաստանի կամ Եվրոմիության հետ, իրանք այնտեղից ստանալիք ունեն։ Պարզա կայուն համակարգերը համագործակցեն կայուն երկրների հետ կամ կայուն համակարգերի հետ։ Ռուսաստանը հասկանում է, որ եթե կայուն լինի մեր տարածաշրջանում, պարզ է, Հայաստանը, Վրաստանը, Ադրբեջանը կգնան դեպի արևմուտք, ուր պետք է գնան, ուրիշ տարբերակ էլ չունեն։ Չէ, եթե իրենք կայուն են, կոնֆլիկտներ չկան, իրենք կգնան այնտեղ, որտեղ որ հարուստ երկրներ են, որտեղ որ հարուստ համակարգեր են, ուժեղ, որոնք ունեն տալու ձեզ բան, գիտություն, կրթություն, տեխնոլոգիաներ, չէ, զարգացած արդյունաբերություն եւ այլ եւ այլ։ Ռուսաստանը դա ցավով նշում եմ, որ դա չի կարող տալ։ Մենակ իրանք կարող են զենք տալ, ուրիշ բան տալու չունեն։ Ուրեմն Ռուսաստանին ձեռնտու է, որ ասենք, ես չեմ ասում, որ մեծ պատերազմ լինի մեր ռեգիոնում, ես չեմ կարծում, որ Ռուսաստանը ուզում է, բայց այնուամենայնիվ ուզում է, որ այդպես չլուծված կոնֆլիկտներ լինեն, որտեղ որ ինքը երկու կողմին էլ վրա էլ ծախում է իր զենքերը։ Ասացիք Ռուսաստանի համար դա բիզնես է, բայց արևմուտքն էլ, չէ, ունի նավթային ընկերություններ Ադրբեջանում, եւ դա է որպես բիզնես համարելով, այստեղ որքանով է այս կոնտեքստում արևմուտքի շահագրգռվածությունը այս հակամարտությունը լուծելու։ Այո, քանի որ արևմուտքը ունի բիզնես շահեր, բիզնեսը սիրում է ստաբիլ կայուն իրավիճակ, ակնհայտ է, որ ենք ուզում են, որ առաջ լուծվի։ Ուրիշ բան է, որ Եվրոմիությունը, Միացյալ Նահանգները չունեն լծակներ ուժեղ ստեղ լուծելու, չէ, այդպես ուժեղ լծակներ չունեն նույն Միացյալ Նահանգները, ասենք մեր ռեգիոնում ռազմական իմաստով ներկայացված, ռեալ ներկայացված չեն, ու այո, քանի որ իրանց բիզնես շահերը մեծ են, իրանց պետք է կայունություն, այդ իմաստով պարզա մեր շահերը համընկնում են հենց Եվրոմիության, Միացյալ Նահանգների շահերի հետ այն առումով, որ իրենք այո, ուզում են ստեղ ազդեցություն ունենալ, բայց բիզնեսի միջոցով, նաև այդ ուղղում չի, չէ, նավթային, այլ բիզնեսների միջոցով։ Ուրեմն դա ավտոմատ դրանից բխում է, որ այնուամենայնիվ իրենք ուզում են ստեղ կայունություն, այլ ոչ թե անկայուն իրավիճակ, բայց լծակները փոքր են իրենց։ Ձեր կարծիքով այդ լծակների միջոցով արդյունքը կարող է Ադրբեջանի զսպել կոնտրգործողությունից։ Նու ես ուզում եմ ասել, այո, ես կարծում եմ, որ այն, որ պարբերաբար
ավելի զուսպ է իրան պահում Ադրբեջանը, առանձին դեպքերում իրանք սկսում են լրել, ինչ-որ պաուզա են վերցնում, դա հենց արևմուտքի ազդեցություն է, նույն ասենք այն խաղերը եվրոպական չէ, ինչ-որ Ադրբեջանը այդ ժամանակ չէր կրակում, երբ որ եվրոպական այդ օլիմպիական խաղերը անցենք ասում Բաքվում, աշխարհը ասում են մենք կբոյկոտենք այդ խաղերը, եթե դուք շարունակեք ասենք կրակել այդ սահմաններում, իրանք ստիպված էին, տեսակ ինչ ուղակի ազդեցություն չէ միջազգային հանրության ու առաջերտին Եվրոպայի Միացյալ Նահանգների։ Այո, զսպվածության մեխանիզմներ նաև ՀՀԿ-ն է, չէ, ՀՀԿ-ն էլ այնուամենայնիվ, այդքան ուժեղ չի, որ ճնշի Ադրբեջանին, բայց այնուամենայնիվ այդ դիտորդական առաքելությունները ինչ-որ դեր խաղում են։ Ու այն համակարգերը, որոնք ինչ-որ դեր խաղում են, ես տեսնում եմ, առաջերտին կապված են Միացյալ Նահանգները և Եվրոմիության հետ։ Ռուսաստանի դերը մի փոքր այլ է, ես ասեցի, այո, Ռուսաստանը չի ուզում, որ պատերազմ լինի, բայց տարօրինակ ձևով այլ է գործում, զենք ծախումը աջ ու ձախ, պարզա, որ զենքի ավելացումը մեր տարածաշրջանում նաև բերում է նրան, որ վտանգը վերսկսման, պատերազմի վտանգը, այո, մեծանում է։